այսօր շատ գեղեցիկոր էր Մեղրութի 1 միջնակարգ դպրոցի համար։ Մենք մասնակցեցինք կանանց ռեսուրս հիմնադրամի կողմից կազմակերպած տնկիր ծառը եւ խնամիր ինքդ ակցիային եւ շատ գեղեցիկ մասնակցեցին։ Յուրաքանչյուր դասարանի մասուններ 9-րդ եւ 10-րդ դասարանի աշակերտները յուրաքանչյուր իր ծառը տնկեց եւ ջրում են եւ խոստացել են որ խնամեն։ Ես ուրախ եմ, որ ես ունեմ մեծ ծառ, որտեղ մենք մտնենք, մարդ ուտենք։